Ես էլ եմ ասում, որ քեզ հետ պետք չի։ Դրա համար կարաս ավելի լավ բան անես ու ավելի շատ փող աշխատես, Արման։ Ինչ կասես։ Արի։ Ինչ է այդ կատարվում։ Մի ձևես։ Ինչ ես սենց դիտված։ Ինչ եկել ես, նույն ձևես։ Երեք գներեք որոշացա։ Հա, արագացրու։ Չէ, պետք չի։ Այսօր մայ գնատում։ Այսօր պետք չի։ Չես նվագում։ Այսինքն ես հենց մտածում եմ այդ հիմարների առաջ նվագումա, գժվում եմ ուղակի։ Հագստացի։ Եթե այսօր ոչ մի բան չստացվեց, վաղը ուրիշ բան կմտածեմ։ Միրոպե, ոյ, բայց ինչի՞ ենք ստեղ։ Անտարով դեմքեր են ինչի՞ մանա, ովքեր են։ Վերցրու արեք առանց ավելորդ խոսքերի կուլտուր։ Բայց ես խմի։